Սիրելի հետևորդներ ջան, բարևներ, ինչպես եք, ինչպես է ձեր տրամադրությունը, տոներն են մոտենում, Զատկի տոնին ընդառաջ, ինչ ենք անում, այսենց հաճելի էլաստիկ փափուկ խմորով կաթնահունցի պատրաստություն եմ տեսնում։ Այստեղ ամբողջական պատրաստման ձևը կարող եք նայել իմ խոհանոցային էջում, իսկ այս փոքրիկ հաճելի մասով ուզեցա ձեր հետ կիսվեմ և ձեզ էլ հավեսի բերեմ։ Եկեք միասին ասել խոսելով կաթնահունցի խմորով հյուսք անենք, սենց հավեսով, սիրուն, հաճելի։ Այ այսպես հյուսենք։ Տեսնում եք, ինչ մի րոպե, երկար սիրուն հյուսք եմ ստացել, սիրուն տեղը տեղին հյուսք։ Այնպես չի, որ կաղապարը չունեի, խնդրեմ, հեսա ունեմ կաղապար, դիտավորյալ պատրաստել եմ այն ձևով, որ բոլորս էլ կարողանանք պատրաստենք, հեշտ, հանգիստ, չմտածենք ասելով, որ վայ, ես կաղապարը չունեմ։ Ահա, այստեղ իմ տապակի մեջ, սիրելիներ ջան, տեղափոխում եմ հյուսքը։ Տալիս կլոր պես, այ հենց այսպես։ Ու դեռ թողելու ենք, որ ինքը հասունանա, ինչպես որ հաստ գնա։ Այ այսպես։ Ասեմ, որ ստացվում է շատ ընտիր ու շատ հավեսով։